Դուք ասացիք, որ սա չակնկալիքների պայքար է։ Մի փոքր կբացեք, ինչ է դա նշանակում։ Չեմ կարող։ Նյութական ոչ մի ակնկալիք գոյություն չունի այս պայքարի մեջ։ Ստանալիքը հայրենիք եւ պատիվ։ Դա ինչպես եք պատկերացնում ֆիզիկապես։ Շատ լավ։ Լավ եք պատկերացնում։ Գործնականում ո՞նց են դա ստանալու։ Գործնական կդառնա, կստանան բոլորը։ Այս մարդիկ դրա համար դուրս են եկել եւ իրենց նման հազարավորն են։ Սրբազան հայր, վերջնա նպատակի մասին խոսել եք, փակագծեր չեք բացել։ Այդուհանդերձ ինչպես եք պատկերացնում այս շարժումը մեկ շաբաթ անց։ Շատ լավ։ Ընտի։ Դուք հենց ամսի 9-ին եք մուտք գործելու Երևան։ Հենց ամսի 9-ին եք մտնելու Երևան։ Այսինքն այսօր կանգարկ կատարեք Կոտայքի մարզում, հետո Երևի Աբովյանի կողմերը, հետո նոր Երևան, որտեղ վաղը կլինենք Աբովյանի կամ ես տեխնիկական մասերը ճիշտ մասը չգիտեմ։ Քո։ Գնա վթար ճամես։ Ես տեխնիկական մասերը չգիտեմ։ Մարդկանց քանակը կապ ունի, թե ինչքան մարդ հավաքված կլինի հրապարակում։ Էական է դա։ Ձեզ եմ հարցում, էական է դա։ Չէ, էական չի։ Որտեւ քանակից կախված գուցե այդ պահանջները կյանքի կոչվեն կամ չկոչվեն։ Էական չէ։ Եթե մեր երկրում կա նույնիսկ մեկ հոգի մարդ, որ անհամաձայնը, դա է էականը։ Դե հիմա այսքան մարդ այստեղ կա, որոնք անհամաձայն են։ Դե ճանապարհներն էլ դուք եք տեսնում ինչ է լինում։ Չենք հնարել, չէ՞։ Այսա փոխանցեք։ Շատ եմ խնդրում։ Փոխանցում ենք, հիմա այս ձեր միջոցով փոխանցում ենք։ Ին մասասները այնքան փոքր են, այնքան ոչինչ են։ Այս մարդկանց արտահայտությունն է կարևոր։ Իսկապես։ Մեր ասածը գաղափարի իմաստով սա ինքնամաքրման հաշտության մեծ օրակարգի եւ այս արյունակամությունը դադարեցնելու մասին է։ Իսկ մնացածը ժողովրդի գործող իշխանությունները յետել այդ հաշտությունը հնարավոր։ Դե կապ չունի։ Ով կա, ով մեղքերը կխոստովանի, կզղճա, ծնկաչոք ներերություն կխնդրի, այդպես էլ կլինի։ Սուրբազան, անցյալ տարի դուք հրապարակեցիք Ավետյան թատրի տեսիլքով ձեր գիրքը, այս տեսիլքով եք այսօր գալիս։ Այո։ Միայն։ Միայն։ Մեր երկիրը իր բնական գոյությամբ ավետյաց երկիր է։ Եվ մենք պիտի դա դարձնենք կենսագործունեություն, կյանք, ապրում, որ միայն մտածումների, պատկերացումների եւ ճշտերի վրա չմնա։